Հարգելի հայրենակիցներ, հաշվի առնելով հետ պատերազմյան օրերին մայրաքաղաքում տիրող ինտենսիվ երթևեկությանը, Արցախի Հանրապետության ոստիկանության ճանապարհային ոստիկանությունը կոչ է անում ճանապարհային երթևեկության բոլոր մասնակիցներին խստորեն պահպանել երթևեկության կանոնները, տրանսպորտային միջոցը վարել սթափ վիճակում, ձեռքի տակ ունենալ տրանսպորտային միջոցը վարելու իրավունքի և հաշվառման վկայական։ Խստորեն արգելվում է տրանսպորտային միջոցը վարել առանց կամ կեղծված հաշվառման համարանիշով։ Ճանապարհային երթևեկության կանոնները խախտող անձինք օրենքով սահմանված կարգով կենթարկվեն վարչական պատասխանատվության։